Անգեզություն։ Ինչ մտածի։ Հա, հա խոսում են։ Խոսելու չի, երկիրը պահելով։ Թող խոսեն, ինչ անենք։ Խոսում են, որ Երևանը իրացնա, հիմա խոսելով, եթե խոսելով, ես երկիրը պետի պահենք, ով պետի պահենք, մենք պետի պահենք։ Եթե ուշները դնեք ուրիշի վրա, ոչ իմ բանը չի ստացվել։ Ըստ արժանապատվությունը կարողանում ենք պահել, ոնց պիտի պահենք։ Չէ, ոնց եք պահում, մենակ սենց նկարվում ենք, խոսում ենք, ոչ իմ բանը չենք պահում, որ պահացնենք, ստե չէին ունենք, 100 կիլոմետր մի շնչուն չէին գա։ Ինչն է խանգարում մեզ դա մեր Են բաննա խանգարում, որ Երևանում մտածում են, որ իրանց պատեզդի առաջ պետի գա պոստելնի, որ հայրենիքը պատեզդի առաջ են տեսնում, որ հայրենիք սահմանում տեսնեն, են ժամանակ խնդիրները կլուծեն։ Ինչ որ կա, սա կենտրոնացնում ենք Երևանում, էսա սա խնդիրները, սա պրոբլեմները, գնացեք գյուղեր կտեսնեք։ Ալիևը գիտի 7 երգ, 7-ն էլ Զանգեզուրի Միջանցկի մասին, թող ինչքան ուզում է երգի։ Սյունեցին վստահա, որ իր ասարերի պես անարիք, որ դա երբեք չի լինելու։ Ալիևի երազանքը չկատարվելու։ Մեր քաղաքում ենք ապրում, թողնենք գնանք, մեր հայրենիքը ով պիտի այստեղ պաշտպանի։ Մեր մնալով մենք կարող ենք ապացուցել, որ մենք հող մարմու կանգնած ենք եւ վերջ։ Եվ չենք թողնի ոչ մի բան։ Ինչ մանան։ Կարևորը այն է, որ մեր հայ ժողովուրդը միասնական լինի, միայն դա։ Իսկ ո՞րն է ունեցում մտահոգությունը հատկապես այս շրջանում։ Անհանգստություն կա, որ շատ մոտիկ են, բայց ամեն դեպքում ինձ թվում է այնպես անհանգստություն չի, որ մարդիկ խոճապահար դուրս գան, չկա, այդպիսի բան չկա։ Եվ երբեք չի էլ լինելու։ Սյունեցու պատիվը միշտ էլ բարձր է լինելու ամեն տեղ։ Ինչպես գիտեք, ամեն վարկյան անհանգիստ վիճակում։ Ես հենց ասում էի, որ հարցազրույց տվեցի, մեր գյուղը Շիկահողն է, հենց մեր գյուղի սահմանի վրա են կանգնած, գիտեք, ադրբեջանցները սարերում կամ ձորերում, չեն կարողանում գնալ գյուղ։ Շատ լարված վիճակ է, վախ կա մեջներս էլի։ Երբանից չեք կարող։ Դե մոտ մի երևի 3 ամսա չեմ գնացել անձամբ, գյուղում հորեղբորս ընտանիքն է ապրում, տղաները գնում գալիս են, բայց ես վախենում եմ, ես մենք ասենք ընտանիքով, դե գյուղի ժողովուրդը գնում գալիս են, ովքեր համարձակություն են, ասեն գործերով գալիս են քաղաք, գնում են, բայց ամեն դեպքում ես որ միշտ արձակուրդներին գյուղ են գնում, չեմ, հիմա չեն կարող, այդ հենց, դա փաստացին հենց է ստացվում, որ մենք մեր գյուղից զրկվում ենք, էլի։ Մեր բալկոնից երում է ճանապարհը, կրակոցների ձայնը լսում են։ Մենք այս փողոցի վրա ենք ապրում, Շամյան փողոցում։ Տենց չի, որ շատ ապահով եմ։ Ամեն պահի սպասում ենք, նույնիսկ բանը անհրաժեշտ իրերը հավաքել էինք, որ հանկարծ օթային տագնա Աստվածչյանի հնչեր, գնայինք ապաստարան։ Գիտեք, լարված թորնիկ ունեք սահմանում, սաղս էլ նույն վիճակում ենք, մտածում ենք էլի բան։ Որ տղա ձեր թորնիկը։ Մեր թորնիկը Գորնիձորի սահմանում դիրքերում։ Ես դեռ այդպես ապրում եք էլի մեր հայրենիքն, պիտի ապրենք, պիտի պաշտպանենք, որ բոլորիս թողեք գնանք, ինչ կլինի վերջ, ոչ։ Սյունեցին ամուր կանգնածա, ոչ մի գրան, ոչ մի միջանցք, հա ճանապարհները թող բացվեն, բայց մերս կողության, միջանցք բան չկա, տենց չի, տենց չկա միջանցք, ամեն ինչ լավ կլինի, Աստված ես անգամ մեր կողմնա։